Michael Ganyan, Ճակատագիր. Բեմադրությունը նվիրվում է հանրահայտ ակարդիոնահար, տաղանդավոր կոմպոզիտոր, վաղամերիկ Michael Ganyan-ի հիշատակին. Մենակատարներ Դավիթ Բալյան եւ Անահիտ Էկմեկչյան, Աննա Մարտիրոսյան եւ Հայկ Օհանյան, եւ հեղինակի զավակները Michael եւ Ալիսիկ Ganyan-ներ. Անցնում է կյանքը, սերն ու բերկրանքը, գալիս է ջանքը, վիշտն ու տանջանքը, գալիս է մութը, անցնում է օրը, աշխարը սուտ է և անցավոր է, ինչ որ թողնում ես, այն է քո շահը, ինչ որ տանում ես, մահվան պաշան։ Սուտ բան են գանձը, դիրք, զորությունը, եղած չեղածը, բարի անունն է, եղած չեղածը, բարի անունն է, իսկ մնացածը քամին տանում է, վկան այս հողը, հացն ու գինին են, իսկ մնացողը բարի անուն։ Mm-hmm.
Thank you.